Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդակցություն տարած է ցերկելով Ադրբեջանի պաշտպանության նախարարության լուրը, թե իբր քիշերը Հայաստանի զինված ուժերու ստորաբաժանումները գրագած են հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղությամբ տեղակայված ադրբեջանական ճիշկերուն ուղությամբ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդակցությունը այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները մարտ 5-ին գրագած են Արցախի Հանրապետության մեջ Շուշիի շրջանի Կրավյալ տարածքներուն տեղակայված ադրբեջանական ճիշկերուն ուղությամբ, հերթական ապատեղեկությունն է հայտնեց Արցախի պաշտպանության նախարարության մամլո ծառայությունը։ Արցախի մեջ ադրբեջանցիները 3 ոստիկանները սպանած են, մեկն ալ ձանր վիրավորված։ Երբ ընդամենը քանի մօր առաջ Ալիև հայտարարած էր, թե պատրաստ են բանակցելու Արցախի ներգայացուցիչներուն հետ, ըստ Արցախի ներքին գործոց նախարարության արաբոդյան ժամը 10-ի սահմաներուն ադրբեջանական զինուժի ներթափանցման խումբը Խայպալու գոչվող դեղանքի մեջ գրագած է Արցախի ոստիկանության անձնակրային և վիզաներու վարչության անձնագազմի հերթափոխի մեքենայի վրա։ Մոտակա ճիշկերուն եղած պաշտպանության բանակի և ոստիկանության ծառայողներու ինքնապաշտպան գործողություններուն հետևանքով ադրբեջանական կողմը ևս զոհեր ու վիրավորներ ունի, կդերգանանք Արցախեն։ Կրծքավանդակի հրազենային վիրավորումը ստացած ծառայողը, որուն 3 վիրահատած էին, կշարունակե գտնվել Արցախի հանրապետական բժշկական կենտրոնի վերագենտանացման բաժանմունքի մեջ, կհայտնեն Արցախի առողջապահության նախարարութենեն, նշելով, որ այս պահուտրությամբ հիվանդին առողջական վիճակը ձանր կքնահատվի։ Արցախի արտաքին գործոստ նախարարությունը հայտարարություն տարածեց, փաստելով, թե Բաքուն գմերժե բանակցություններու միջոցով հարցեր ու գարկավորումը։ Հատկանշական է, որ այդ հարցագումները իրակորձված են Արցախի եւ Ադրբեջանի ներգայացուցիչներու միջև Լաչինի միջանցքի բացման վերաբերյալ մարտ 1-ին գայացած շփումներեն անմիջապես հետո։ Իր գործողություններով Բաքուն բացահայտ կերպով գցուցածրե բանակցություններու որպես որևէ հարցի լուծում գտնելու միջոցի ժխտում։ Արցախի ժողովրդին համար դիտավորյալ անդանելի գենսապայմանները ստեղծելու նպատակով ավելի քան 80 օր շարունակվող շրջապակման մեջ հերթական անգամ գվգայի Ադրբեջանի իրական նպատակներու և Արցախի էթնիկ զդումը ավարտին հասցնելու մտադրության մասին։ Կոչ կնենք միջազգային հանրության, ընդհանրապես և Ադրբեջան-Ղարաբաղյան հագամարտության ղեկավարման գործին մեջ ներգրավված կողմերուն մասնավորապես վերանայելու իրենց մոտեցումները և ձեռնարկելու գործոն և միջազգային իրավունքի կանոններեն փոխող քայլեր, վերջ դնելու Ադրբեջանի ահապեկչական և ցեղասպան քաղաքականության ըսված է Արցախի արտաքին գործոստ նախարարության հաղորդակցության մեջ։ Պաշտոնական Երևանը նույնպես հերկեց Բաքվի գեղց բնդումը, այն որակելով անհետետ, միևնույն ժամանակ շեշտելով, որ փաստերը կվգային, որ այդ նախաբես ծրագրված եւ Ադրբեջանի բարձրագույն ղեկավարության հրահանգած սատրանքն է։ Ադրբեջանական ներթափանցող խումբի գործողությունները այլ կերպ քան ահապեկչություն հնարավոր չէ որակել, ըստ Հայաստանի արտաքին գործոստ նախարարության հայտարարության մեջ։ Բացի այդ, պաշտոնական Երևանը նշեց, որ Արցախի ոստիկանության ցերքին տակ արգա դեսանյութը գաբացուցե, որ ադրբեջանական ներթափանցող խումբը ցագած է մեքենային վրա, որում մեջ եղած են Լեռնային Ղարաբաղի ներքին գործոստ նախարարության 4 աշխատագիցները, որոնք ծառայողական նպատակներով Ստեփանագերդեն ուղևորված են Արցախի Հինշեն, Մեծշեն քյուղեր։ Վերջին շրջանին ադրբեջանական կողմը նաև գրագահեր դերբացած էր Արցախի քյուղատնտեսական աշխատանքներ գդարող բնագիչներուն ուղությամբ։ Ստեղծված պայմաններու մեջ Լաչինի միջանցքի և Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք խումբ կորձուղելը կդառնա գենսական անհրաժեշտություն, հայտարարեց արտաքին գործոստ նախարարությունը։ Ամերիկայի Պետական Քարտուղարության Հարավային Կովկասի բանակցություններու քիչով գլխավոր խորհրդական Լուիս Բոնոն գտնվի Ադրբեջանի մեջ, կհայտնի Բաքվի մեջ Ամերիկայի դեսպանատունը։ Պետական Քարտուղարության բարձրաստիճան ներկայացուցիչը կհանդիպի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հանրապետության այլ պաշտոնյաներուն հետ, այդպիսի նպատակն է նպաստել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացին։ Ամերիկացի դիվանագետը պիտի այցելի նաև Հայաստան և Վրաստան։ Բոնոյի այդպիսին զուգահեռ Ադրբեջանի մայրաքաղաքի մեջ է Հարավային Կովկասի Եվրամիության հադուկ ներգայացուցիչ Թոյվո Քլար, որուն այդ ծահամնկնիցավ նախորեին Արցախի մեջ տեղի ունեցած ադրբեջանական հարցագումին հետ, որուն հետևանքով երկու կողմերն ալ ունին զոհեր։ Քլար հայտարարած է, որ այդ դեպքը գնդկծե բանակցություններու հարաճխաղացման հրադաբությունը։ Չինաստան հայտարարած է, որ այս տարի իր ռազմական ծախսերը պիտի ավելցնե 7%-ով, նախազգուշացնելով ռազմական սպառնալիքներու աճի մասին, գահաղորդե BBC-ին։ Պեկինի ռազմական բյուջեն մոտ 225 միլիարդ դոլար կգազմե, այնուամենայնիվ այն թեր 4 անգամ ավելի փոքր է ամերիկայի ռազմական բյուջեն։ Չինաստանի վարչապետի պաշտոնը լկող Լի Քեցյան խորհրդարանի նիստին հայտարարած է, որ Չինաստանին ջնշելու արտաքին չանքերը կմեծնան, հետևաբար երկրի զինված ուժերը պետք է ավելցնեն զինվորական պատրաստության մագարտակը։
Turcii Cerpagaladze în Iergoariul care sunt iotă anți vor rompne cravați în Iergrașașneru Jamanac, plusvat șencheru și nerarucian meci ca aitne Anadolu Corțăga Luciună. Mia Jamanac ait Corțov galana vorva de mod hazar anți, mici Turcii omeni centatri het sunt sumneră. Turcio hatai nahamki meci 3 mart 5-in 4.5 astijan ujov yergrashash badahadze ist aghpyrin nshvadze vor storketnia tsntsumneru epiketron gtnvadze mot 159000 bnaktutyun unetsogh Iskenderun khagaken 19 kilometr tebi hyusis ojakha 10 kilometr khorutyan vra yergrashashi hetevankov zoheru gam plusumneru masin deregutyuner chen nshvir Sezi heder Ani Zeytuntsyana.